Շատ կարևոր է հետևել թե ինչով ենք սնվում օրվա ընթացքում։ Մենք սկսում ենք առավոտը 1 բաժակ սուրճով չենք նախաճաշում։ Իսկ եթե նույնիսկ նախաճաշում ենք, ապա նախաճաշը բաղկացած է հացից, երշիքեղենից եւ քաղցրավենիքներից։ Իսկ հետո զարմանում ենք թե ինչու են օրվա ընթացքում հոգնածություն զգում։ Հեշտ կորցնում կոնcentration կամ չենք կարողանում կենտրոնանալ։ Իսկ որպես բոլոր խնդիրների լուծում խմում ենք եւս 1 բաժակ սուրճ կամ տորթի 1 կտոր են գտում։ Եվ իսկապես բոլոր խնդիրները հրաշքով լուծվում են։ Լուծվում են, բայց ընդամենը 30-ից 60 րոպեով։ Եվ ահա կրկին բախվում ենք նույն խնդրին, եւ այսպես ամեն օր։ Մենք նմանվում ենք բենզինի փոխարեն ջրվող լիցքավորման մեքենայի։ Ճիշտ ցննդակարքին Անցնելու համար կնշեմ 3 բարձ փուլեր, որոնցից յուրաքանչյուրը կպահանջի երկու շաբաթից միջև մեկ ամիս ժամանակ։ Անկամ առաջին փուլը հաղթահարելուց հետո դուք կզգաք ահռելի փոփոխություններ ձեր կյանքում։ Եվ կզարմանաք, թե որտեղից Ձեզ այսքան էներգիա։ Պետք չէ բաց թողնել փուլերից որևէ մեկը, կամ աշխատել 3-ի վրա միар ժամանակ։ Պետք է հետևել հերթականությանը եւ զինվել համբերությամբ։ Առաջին փուլ։ Սկզբում պետք է սննդակարգից վերցնենք

այ տվում նաև հացը դա դե իսկ եղջի գեղենի եւ տարատեսակ գազավորված չգազավորված եւ բնական ըmpելիքների մասին անկամ խոսել պետք չէ Դրանք որևէ կապ չունեն ճիշտ ցննդակարքի հետ։ Խմում ենք միայն ջուր, չգազավորված եւ մաքուր ջուր։ Երկրորդ փուլ։ Ոչինչ չխախտելով, երբ արդեն վերացրել ենք ող ցննդային աղբը մեր ցննդակարքից, անցնում ենք երկրորդ փուլին։ Հարկավոր է օրվա ընթացքում խմել նվազագույնը 2 լիտր ջուր։ Ցանկալի է 2-ից 3 լիտր։ Աർտեն երկրորդ փուլում կնկատվի գալի ջարպային կորուստ։ Ձեր քաշը կնվազի ջար կորցնելու հաշվին։ Դե իսկ չերի օկտագորձումը կարագացնի այդ կորտոցացը երրորդ փուլ երկրորդ փուլը հաղթահարելուց հետո պետք է հետևել հստակ ծնվելու ռեժիմի պետք է առանձնացնել նախաճաշ ժոշ և ընթրիկ։ Բավական է օրվա ընթացքում ուտել 3-ից 4 անգամ։ Եվ շատ կարևոր է սնունդ ընդունելուց հետո 4 ժամվա ընթացքում ոչինչ չ ուտել։ Միայն ջուր խմել։ Դուք կզգաք ծովացություն, և դա լավ է։ Պարզապես ջուր խմեք, երբ ծովացություն կզգաք։ Այս պիսով այս 3 փուլերը հաղթահարելուց հետո Դուք ամբողջովին նոր մարտ կդառնաք։ Կլավանացել ինքնազգացողությունը, ուղեղի աշխատանքը, կենտրոնանալու կարողությունը, էներգիան, կազատվեք մի շար կարողչական խնդիրներից եւ իհարկե ավելորտ քաշից։ Դե ինչ, այդքան էլ բարձր չէ ճիշտ ցննդակարքին անցնելը։ Պարզապես հարգալով է ցանկություն եւ համբերություն։